Վերաքննիչ քրեական դատարանը մերժեց ԱՄԵԿ Plus հեռուստաընկերության լրագրող Մարինե Խաչատրյանի և նրա ներկայացուցիչների բողոքը, ուժի մեջ թողնելով առաջին Ազիանի դատական ակտը։ Լրագրողը պահանջում էր պարտավորեցնել նախաքննական մարմնին շարունակել նախորդ տարվա սեպտեմբերի 9-ին ազգային ժողովի Բաքում տեղի ունեցած միջադեպի առիթով գործի նախաքննությունը։ Մենք հենց սկզբից կանխատեսում էինք, ինչ և պետք է ունենա, և ստատիստիկ տվյալներն էլ հենց նույն բանն են վկայում, որ լրագրողների նկատմամբ տարբերակված վերաբերմունք կա։ Դատավոր Սևակ Համբարձումյանը դեմ էր տեսանկարանում անցկացնելուն, պատճառաբանելով, թե նույն հեռուստաընկերության լրագրողի մասին է խոսքը և ինքը մտավախություն ունի, արդյոք անաչառ կլուսաբանվի դատական նիստը։ Այնուամենայնիվ թույլատրեց դատական նիստի սկզբում տեսանկարանում անել։ Ինչ-որ բան թաքցնելու, ինչ-որ բարդույթ ունի, առանձին վերցրած կարող է փորձենք և կարող է գտնենք կամ իրեն գտնեն արդարացում, թե ինչու չեն հանդուրվում, որպեսզի տեսանկարահանվի, տեղեկատվություն հավաքագրվի։ Ընդհանուր վերաբերմունքն է սա ազատ խոսքի նկատմամբ։ Որոշումը կբողոքարկվի վճռաբեկ դատարանում։ Հիշեցնենք, որ հակահարված արտխմբի ակցիան լուսաբանելիս ազգային ժողովի անվտանգության ծառայության պետ Կարեն Հայրապետյանը հարվածել էր ԱՄԵԿ Plus-ի լրագրողի ձեռքին ու գետն ինքցել տեսանկարանող սարքը, iPad-ը։ ՀԿՑ քննիչը որոշել էր կարճել միջադեպի գործը, հանցակազմ չլինելու պատճառաբանությամբ։